Ես հանքարդյունաբերության սիստեմի մեջ մտել եմ 2009 թվականին։ Երբ որ Սիպան մեկը վաճառում էին, ես փորձեցի ներդրող բերել դրսից և բերեցի ներդրողին։ Հենց ներդրողը եկա մեր հարգարժան պարոն Մովսիսյանը, լիցենզիան ձեռքեց, անօրինական։ Մեկ տարի անցավ, այդ դատը շահեցինք, բայց այդ ներդրողը ասեց, ես գնում եմ Հայաստանից, որովհետև եթե սենց լինի, ես չեմ կարող աշխատել։ Ստիպված, քանի որ ես էի իրան խնդրել Հայաստան գալ, ես դա գնեցի Սիպան մեկը։ Ուրեմն 2010 թվականի հուլիսի 30-ին դատը շահեցինք, 1 տարի տևեց, հոկտեմբերի 1-ի 2010-ին նորից անօրինական պարոն Մովսեսյանը լիցենզիան անմավեր ճանաչեց։ Ամավեր ճանաչելուց հետո մենք դիմեցինք նորից դատարան։ Հեկտեմբերի 3-ին էի թվականի 10 թվականի դրեցին աճուրդի, այսինքն իմ իրավունքները խախտեցին և աճուրդում գնեց Սագամարա, այդ մարդ չեն մասնակցում, չեն թողում մասնակցել։ Երի պարոն վարչապետը, որ նախագահն էր այդ աճուրդային, նա չմասնակցեց վախից երևի։ Իսկ ինչից վախեց? Որտեղ անօրինականություն էին անում, երբ գրիտ վարչապետը մասնակցեր անօրինականությանը, երևի հետո շատ ծանր կլիներ իրեն համար։ Հիմա նորից դատական փուլում ենք, բայց մարդիկ արդեն լիցենզիա են ստացել և ուզում են գալ հանքը շահագործելու։ Այդ հանքի վրա ես այս պահին ներդրում ունեմ 3,400,000,000, բոլորը բանկային փոխանցումներ են և ամբողջ փաթեթը պատրաստ է, եթե ուզեք, ես կարող եմ բոլորին փոխանցել։ Բայց քանի որ այնտեղ մի հատ հանքեր ունենք, բայց ընդհանուր ներդրումս շատ է, մոտապես 50,000,000։ Ամանիսի ոչ, լիճվածքների անվանումները կոնկրետ, իսկ թեյնի մասին է խոսքը, կներեք, 50,000,000 դոլար ընդհանուրը։ Չէ, շատ ավելի, երկու հանքերի համար և սարքավորումները գնելու համար ես արդեն ունեմ 90,000,000-ի ներդրում։ Այո, դոլար։ Ասեմ, որ ես նաև դրսում եմ աշխատում, դրսի աշխատած այսօր ներգրում եմ Հայաստան, ներդրում եմ, բայց այսօր ոչ մեկ չի հետաքրքրվում, միայն հասցնում են, որ այնտեղ մարդ չի աշխատում, 2 տարի 100 հոգի աշխատում են այնտեղ և միջին աշխատավարձը 200,000 դրամ է, միջին, բայց ունեմ ավելի բարձր աշխատավարձ, բայց միջին եմ ասում, որ 200,000 դրամ է, դատական ատյաններից շատ զգո եմ։ Ես ասեմ, դուք ինչ, վարչական առաջի ատյանի դատը ավարտվեց, էլի սխալ վճիր կայացրեցին, ասեմ, բայց նույն հիմքով է լիցենզիան անմավեր ճանաչվել, ինչ իրավունք ունեք, ասում են վերևից են ասում, ես ուզում եմ պարզել վերևը ով եմ և այսօր հույսս ուզում դնել Հանրապետության նախագահին, որ հետևի, տեսնենք անօրինականություն մինչև երբ է վերջանալու։ Այս Սերոպին, մանկապ տղցին։ Այս Սերոպին չի պատկանում։ Նրան է պատկանում, հիմա իրեն տվել են բանա աղտալան և ավարտել են, ես շատ լավ գիտեմ, ես հետևում եմ ամեն օր իրենց քայլերին, Սերոպի կնոջ հետ եմ հանդիպել։ Այսքան տեր Սերոպի համար էր ես ամեն ինչ արդ, այդ Սերոպի շահերի համար։ Սերոպի շահերի համար, սկզբից այու հետո ուսները ինքը։ Այսօր մի հատ հայտի մանկապ երծ ունենք ինքը, հիմա Սերոպի փոխարեն կինն է, և կինը այնքան ասեց, որ ամեն ինչ կհայտարարեմ, ստիպված Սերոպին տվեցին Ախտալայի գործարանը, Սերոպը դուրս եկավ Սագամարից, մնաց ռուսներին։ Ես չգիտեմ նպատակը որն է, այս չգիտեմ, օտարերկրացի չեն ուզում գալ, ես չեմ հասկանում, փոխանակ բոլորին ես այնքան մարդ կարող եմ բերել այստեղ, բայց արդեն վախենում եմ բերել ներդրողներ։ Ուզում եք հանդիպել։ Գիտեք ինչ, ես կարծում մեր Հանրապետության նախագահ ինքը պետք ասեն այնից հետ հանդիպել, որտեղ ես միակ Հայաստանի մեծ խոշոր գործարար կինն եմ։ Իսկ ձեր անձնական կապերը ո՞նց է, նախագահի հետ հանդիպումներ միջից չեք ունեցել։ Երբեք։ Չեք փորձում ինքներդ հանդիպել Հանրապետության նախագահին կամ գուցե վարչապետին։ Ասեմ, որ վարչապետին զուգահեռ կուրսից է եղել։ Բայց դա ոչինչ չի փոխել։ Ոնց կփոխի, այն ժամանակ ես մեքենա ունի, ինքը երևի սիգարետի փող չունի։ Վարչապետը լավ է սովորում։ Ոչ։ Ես երեք պատահաբար մտել եմ էներգետիկայի նախարարության սայլ,
եւ ըստ հիշողության որքանով որ գիտեմ, հանել է մի շարք բազմաթիվ ընկերություններ, որոնց մոտ արդեն իննացել ժամկետը լրացել է, սակայն առ այսօր նախարարի հրաման չկա նրանց ցանկային իրավունքը դադարեցնելու համար։ Խնդրեմ, Մեղրաձորի ոսկու հանքավայր, Լուսաջուրի տեղամաս, հանքավայր ՍՊՀ։ Այսինքն օրենքը երկակի է գործում, դա է։ Օրենքը գործում են այնպես, ինչպես իրենց հարմար է։ Ես այդպես եմ կարծում։ Խնդրեմ, Վարդանի Զարթոնք ՍՊՀ, Սոֆի Բինայի ոսկի բազմամետաղային հանքամայր, ֆինանսական ժամկետը լրացել է։ Աձե Զոյա Մկրտչյան, Նալբանդյանի ԱԿԽ, Հյուսիս Արևմտյան տեղամաս, հանքային իրավունքը դադարեցված չէ։ Աբրամյան Նորիկ։ Եվ այսպիսի մի շարք անընդհատ դեպքեր։ Եվ երբ որ հարցում ես կատարում էներգետիկայի նախարարին, թե ինչու մյուսներին է չեք դադարեցնում, փորձում է բերել տարբեր պատճառաբանություններ, որոնց իրավական հիմնավորումը որպես այդպիսին չկա։ Նույն կերպ հարգարժան պարոն նախարարը տվել է բազմաթիվ լիցենզաներ անցյալ տարի առանց մրցույթի, որը իրավունք չուներ։